Mkhitar Arasyan, Pokandapet, Hayots azgayin dvardei hramanatar, vor masnatsel em 91 tvakanits 30 tari ug shurj 30 tari avel Artsakhian azatagerman sharjmane yev qareli asel bolor pashpanogakan hogaterum katralum tarber tesaki tsarayutyun. Այսօր ինչ միջոցառումներ եք կազմակերպել? Այսօր միջոցառումը դե բոլորս գիտենք, հունվարի 28-ը, մեր 1992 թվականին հունվարի 28-ին, երբ որ կամավորականների ֆիդերական շարժումներից ստեղծվեց 4 կորպուս, 4 կորպուսից առաջացավ բանակ, այդ օրը ստեղծվեց մեր բանակը, բանակը ստեղծվեց, ու մեծ հաջողություններ ունեցան Խաչենի ձորածկում, հարավային ուղությամբ, Եղնիկների ուղությամբ, հետո անցան դեպի Հուսիսային թևը ընդերել է հաջողություն։ Պես բանակը կազմավորվեց հունվարի 28-ին, այս տարի նշում ենք հունվարի 31 ամյակ, բանակի 31 ամյակ ենք նշում, հա, ինքը կաղաքված էր, անցած տարի նշել ենք բանակի 30 ամյակը ընդհանուր, բայց այս տարի ֆորմատը մի քիչ փոխեցինք, ֆիլմի հետ կապված, այս տարի նշեցինք համբանակի տոները, համել ավելացրել ենք մեր կոնկրետ Հադրութի 38-401 զորամասի Հադրութի երկրորդ գումարտակին, զոհերին, վիրավորներին, սպական անձնակազմին, կամավորներին, բոլորին օր երկրորդ գումարտակում ծառայել այլ ուսելա իրանց պատվին էր այս այսօրվա միջոցառումը, որը բաղկացած էր մրցաշարերից, տարբեր սպորտային 3-4 տեսակի 4 սպորտային մրցաշարեր էր, տատերական, երկային, տարբեր էր, ձևավորումները տարբեր էր։ Այսինքն սկզբում այցելեցիք Չարենցավանի զինվորական Պանթեոն, գնացինք Պանթեոն, որից մեր Չարենցավանից ունենք երկրորդ գումարտակից երկու զոհ ունեինք, Ավանեսյան Մանվելը, Խաչատրյան Էրիկը, մեր առաջին զոհերից էին, հա, մենք պարքե Հայոց ազգային գվարդիան պարքեվատրեց հավերժ մարտիկ չկանշանով իրանց ծնողներին, շիրիմներին, այդ չկանշանը պատրվում է կոնկրետ գերեզմանոցում իր ծնողներին, հենց էլ կատարվեց տոնի կապակցությամբ, երկուսին պարգևատրեցինք, մնացածին էլի կպարգևատրենք ուղղակի տարբեր օրերին, հա, ու արովակարգ եղավ, դեր հայրը եկավ, արովակարգ եղավ, խոսակցություններ արեցին, ինչ-որ պաշտոնական բան, հետո նորիչանք արդեն քաղաքային մարզադպրոց, որտեղ կազմակերպել է այդ միջոցառումը։ Պարոն Արասյան, կարելի ասել, որ դուք կանգնած եք եղել բանակի կազմավորման ակունքներում։ Իհարկե, միանշանակ։ Այսօր Եռաբլուր Պանթեոնում Առավոտյան ԵԿՄ նախագահ Սասու Միքայելյանը հայտարարեց, որ 30 տարի բանակ չենք ունեցել, հետո մի փոքր խմբագրեց իրեն, ասաց Վազգեն Սարգսյանից հետո բանակ չենք ունեցել։ Դուք ինչ կասեք այս կապակցությանը։ Ուրեմն բանակը չենք ունեցել, ի՞նչ նկատի ունեցի, բանակ չենք ունեցել։ Դե իր ասելով երևի լավ չենք դնել, լավ մարտունակ չի եղել, ճիշտ չենք կազմակերպել բանակի կազմավորումն ու անկախ ամեն ինչից, ուրեմն սենց ասեմ, հակառակ կապված հակառակորդի հետ, ասենք հակառակորդի մեջ ինչ էր բանանում, ասենք ասում էր, եթե դու ունես 4 տեխնիկա, ասենք թրթուրավոր տեխնիկա, ինքը առնում էր ձեռք էր բերում 7-ը, եթե դու ունենում էր ասենք այս ինչքան զորք, ինքը ավելացնում էր, ինքը միշտ քանակի վրա էր աշխատում, հա, դա բնական է, իրանք միշտ շատ են եղել, բայց ասենք որակական առումով միշտ զիջել են, բանավանդ ես կարամ ասեմ այս վերջի դեպքերը 16 թվական 16-ից հետո, որ ասենք մենք թուրքական ստորավաճառումներին, ասենք ծայրած ծառայության, ասենք կարելի ասած խոշորացուցով էին մանգարից, չենք կարող գտնենք, որտեղ այլ ձևի, ասենք ուրիշ ձևի։ Բայց բանակ չենք ունեցել, Սասու Միքայելյանը որտեղ է ծառայել, ի՞նչ բանակի մարտիկ է եղել, ազատամարտիկ է եղել, ո՞ր բանակի կազմում է պայքարել։ Որ ծառայել է, ասենք բանակաշինության մեջ գործա ունեցել, ասենք ոսկե իրաջոկատով Աթաբեկյանի հրազդանի, դա միանշանակ դրա մասին խոսք չկա, իրան ծառայություն են կատարել դարբի դեմ, ասենք Առաջաձորում, Քիչանսը, Խավանդի կողմը, Խաչենի ձորակում են եղել, բայց ես համար տարօրինակ չէ՞, որ Կալբաջարում են ունեցել 33-ին, ասենք ունեցել են, ասենք տարօրինակություն է, որ նման ճանապարհ անցած մարդը ասել նման հայտարարություն անում բանակի մասին։ Բանակի մասին հայտարարությունը նորից եմ ասում, ասենք ես ինձի համարում եմ Հայոց բանակը ստեղծման օրվանից, Վազգեն Սարգսյանի, Սամվել Բաբայաններ են մարդ այդ ժամանակը շրջանում,
հաղթած բանակի կեցվածք, հզոր բանակի կեցվածք, որ քանի որ ասենք բանակի բանակ եթե նկատի ունենք սահմանային գոտիները, մեր ժանկետայինները, ուղղակի պետք է իրանց հետ ծառայես, իրանց հետ իմանաս, ավելի շփման միավորը պետք է ավելի բարձր լինի, որ օրինակ դուք տեսաք ֆիլմում նկարած էինք, ասենք կոնկրետ հազուցի շրջանի վարանդայի կողմից Կարախանբելի շրջանում, մենք մեկս, ամեն մեկս երևի 60-70 դեմ ենք կրում, ճիշտ է զոհեր ունեցանք, բայց փառայեր գործողություններ արեցինք. Նկատի ունեմ ճշմարտություն կա, ասում Միքայելյանի ասացի մեջ, որ Վազգեն Սարգսյանից հետո բանակ չենք ունեցել։ Դե իմ համար չկա դες բան, իհարկե չկա դες բան, իմ համար ես բանակ չունենալս էլ ցա, իմ համար եթե կա, հա, զինվոր, մենք թեկուզ մեկ զինվոր, բանակը կա, այդ բանակի տոնը պետք է նշվի, ու բանակի տոնի հետ կապացում, եթե ուրեմն թող այդ մարդը չծառայի, եթե բանակ ունենք, զինվորը գնացել է ծառայություն կատարի, հայրենիքի պաշտպանությունը կատարի, ուրեմն այդ տոնը պետք է նշվի։